Ողջույն։ Հաշված օրեր անց, ապրիլի 28-ին և 29-ին Meridian Expo կենտրոնում կմեկնարկի առաջին Career City Fest լավագույն գործատուների փառատոնը։ Գիտեմ, դուք ինձ գրեթե չեք տեսնում, բայց խնդիրը միայն հասակի մեջ չէ։ Վստահեցնում եմ, եթե ինձ փոխարեն լիներ Michael Jordan-ը, դուք նրան էլ գրեթե չեք տեսնի, որովհետև ին և տեսախցիկի միջև 100-ավոր մետրերի հեռավորություն է, և սա հսկայական տարածք է, որը շատ շուտով կվերածվի քաղաքի, որտեղ դուք կհանդիպեք երկրի առաջատար ընկերություններին ու առաջադեմ մարդկանց։ Իսկ այժմ եկեք միասին ծանոթանանք այդ տարածքին։ Սկսենք սկզբից։ Նախ հասկանանք, ինչպես դուք կարող եք հասնել Մոսկերիչներ 1 հասցեում գտնվող Meridian Expo կենտրոն։ Եթե դուք գալիս եք Երևանի քաղաքապետարանի կողմից, ձեզ հարկավոր կլինի վերադասավորվել ծախսերին և շարժվել դեպի հաղթանակի կամուրջ։ Ապա մի ժամ առաջ հասնելը դուք կտեսնեք դեպի ձոր ծախսերի հնարավորություն։ Նորից հետո նոր բարձարանի կողքով ուղիղիչներով դեպի ձորը հետևելով ցուցանակին դուք կհասնեք միջոցառման տարածքի ուղիղ ծառայողին։ Եթե դուք գալիս եք Սակավի կողմից կամ Հրազդանազադաշտի կողմից, ապա հասնելով հաղթանակամրջին, ձեզ հարկավոր կլինի դասավորվել աջ գծում և քսին հասնելով նոր գործարանի մոտ թեքվելու եք աջ դեպի ձոր։ Եթե մեքենայով չեք գալու միջոցառմանը, ապա նկատի ունեցեք, որ ձորի չնող այդ հատվածից գործելու են ավտոբուսներ, որտեղ 10 րոպեն մեկ մասնակիցներին միջոցառման միջոցառման անցկացման վայր։ Ահա այստեղ մուտքի մոտ դուք կտեսնեք մեր շփտերես կամավորներին, ովքեր կդիմավորեն ձեզ և կուղորդեն դեպի գրանցման գոտի։ Մուտքից անմիջապես ներս այդ հատվածում կգտնեք գրանցման գոտին։ Միջոցառման հիմնական տարածքում գործելու համար հարկավոր է լինելու ցույց տալ ձեր տոմսում առկա QR կոդը կամ ինքնուրույն սկանավորել այն, ստանալ անցագիր և սկսել ձեր ճամփորդությունը կարիերայի քաղաքում։ Սա մեր քաղաքի East Side-ն է։ Այստեղ աջ և ձախ հատվածներում դուք արդեն կտեսնեք մասնակից ընկերությունների տաղավարներն ու կկարողանաք ավելի մոտ ծանոթանալ նրանց հետ։ Երկրորդ հարկում Uptown-ում լինելու է Growth Zone-ը, որտեղ ձեզ սպասում են տարատեսակ workshop-եր և օգտակար սեմինարներ։ Բարի գալուստ Career City Center։ Այստեղ դուք կշարունակեք բացահայտել լավագույն գործատուներին, կկարողանաք շփվել սրճարանում, զվարճանալ մեր ժամանցային գոտում, անգամ աշխատել և մնալ իրադարձությունների էպիկենտրոնում։ Մի քիչ էլ անցնելով առաջ դուք կհասնեք մեր քաղաքի West Side-ին, որտեղ բացի լավագույն գործատուներից դուք հնարավորություն կունենաք ծանոթանալ լավագույն կրթական հաստատությունների հետ։ Իսկ վերջում չմոռանան ծանոթացնել ձեզ մեր կարիերայի բուլվարի և Dreamtown-ի հետ, որտեղ ապրիլի 28-ին կանցկացվի VIP in the CCF կոնֆերանսը ղեկավարների և HR մասնագետների համար։ Ապրիլի 28-ին և 29-ին կանցկացվի Future Career Conf-ը, ավագ դպրոցի աշակերտների, ծնողների, ուսանողների և սկսնակ մասնագետների համար։ Ապրիլի 29-ին կոնֆերանսները կեզրափակենք Հայաստանում առաջին EVP show-ով, բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են գտնել կարիերայի նոր հնարավորություններ և բացահայտել լավագույն գործատուներին վարակույրի ձայն կողմ։ Career City Fest-ը հարթակ է, որտեղ ընդամենը 2 օրում դուք կարող եք ծանոթանալ տասնյակ գործատուների և կրթական հաստատությունների թիմերին, կորպորատիվ մշակույթին և ընձեռած հնարավորություններին։ Դուք կարող եք մասնակցել non-stop կոնֆերանսներին, լսել օգտակար ելույթներ և հետաքրքիր պանելային քննարկումներ, մասնակցել լավագույն գործատուների EVP show-ին, շփվել, ծանոթանալ, ձեռք բերել նոր ու արժեքավոր կապեր, կառուցել ձեր ապագան։ Եթե դիտել եք այս հոլովակը մինչև վերջ, ուրեմն արդեն գրանցվել եք Career City Fest-ին կամ պատրաստվում եք գրանցվել այս հոլովակի ավարտից անմիջապես հետո։ Գրանցվելուց հետո ներբեռնեք նաև MyGlue հավելվածը, միջոցառման մյուս մասնակիցների հետ կոնտակտներով փոխանակվելու և շփվելու, խոսնակներին և մասնակից ընկերություններին ծանոթանալու, ինչպես նաև կոնֆերանսների օրակարգը տեսնելու ու նախընտրելի ելույթները ձեր օրացույցում նշելու համար։ Դե ինչ, կհանդիպենք ապրիլի 28-ին և 29-ին Career City Fest լավագույն գործատուների փառատոնին։